Գերագույն դատարան Թրամփի ծննդավայրով քաղաքացիության սահմանափակումը կարող է փոխել 125 տարվա սահմանադրական կարգը, դատարանը որոշում է քննել թե մերժել։ Կալիֆորնիա, Վաշինգտոնը դատի է տվել նահանգին ոչ օրինական ուսանողներին ուսման բարձ ու օգնություն տրամադրելու համար, կրթական մարտը դառնում է դաշնային հակամարտություն։ Ուկրաինա-Ռուսաստան Թրամփի 28 կետանոց խաղաղությունը Կիևին դնում է ծանր ընտրության առաջ, տարածքների զիջում, բանակի սահմանափակում, ՆԱՏՕ-ից հրաժարում, Զելենսկին հավասարակշռում է արժանապատվությունն ու դաշնակցությունը։ Մամդանի Թրամփ ամիսների կոշտ քննադատություն, մեկ օրում հաշտության ժեստ, Նյու Յորքին տրված քաղաքապետն ու նախագահը խոստանում են աշխատել միասին։ Միացյալ Նահանգները փոխում է ավտովթարային մանեկենը, տղամարդու մոդելի փոխարեն կնոջ, նոր դիզայնը կարող է ստիպել ավտոարտադրողներին վերագնահատել անվտանգությունը։ Radio Free Europe-ի հունգարական ծառայությունը փակվել է ԱՄՆ-Հունգարիա քաղաքական սիրալիր քիմիայի պատճառով։ Ազատությունը, որը սառը պատերազմի ժամանակ կոտրում էր երկաթե վարակույրը, հիմա լռում է ֆինանսավորման դադարեցման պատճառով։ Այս եւ այլ լուրերի մանրամասները հաջորդիվ։ Ողջույն բոլորին, USR Media YouTube-յան ալիքում ԱՄՆ գլխավոր լուրերն են։ Շնորհակալ եմ, որ ընտրել եք մեզ ազատ, անկաշկանդ եւ անաչառ լրատվական հարթակը։ Ես Հարություն Մինասյանն եմ եւ անկեղծորեն գնահատում եմ ձեր շարունակական աջակցությունն ու վստահությունը, ձեր յուրաքանչյուր դիտումը, մեկնաբանությունը ու բաժանորդագրությունը մեզ ուժ են տալիս ամեն օր լինել ավելի ճշգրիտ, ավելի արագ եւ ավելի անկողմնակալ, եթե դա հնարավոր է։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, եկեք սկսենք լուրերը։ Առաջինը շատ կարևոր թեմայի շուրջ է, Գերագույն դատարանը այսօր փակ նիստ է անցկացրել օրակարգում ունենալով մեկ հարց։ Նախագահ Դոնալդ Թրամփի ծննդավայրով քաղաքացիության սահմանափակման հրամանը, որի համաձայն ապօրինի կամ ժամանակավոր կարգավիճակով ԱՄՆ-ում գտնվող անձանց երեխաները այլևս չեն համարվի Ամերիկայի քաղաքացիներ։ Գիտեք այս թեման։ Երկուշաբթի օրը կհայտնեն, թե արդյոք կընդունեն Թրամփի ներկայացրած բողոքարկումը ստորին դատարանների վճիռների դեմ, որոնք միաձայն ճանաչել են այս սահմանափակումը օրենսդրորեն սխալ եւ հակասահմանադրական։ Այդ սահմանափակումները դեռևս չեն մտել ուժի մեջ ԱՄՆ-ի որևէ նահանգում։ Եթե Գերագույն դատարանը այժմ ընդունի գործը, լսումները կանցկացվեն գարնանը, իսկ վերջնական վճիռը կհրապարակվի ամռան սկզբին։ Թրամփի հրամանը, որը ստորագրել էր իր երկրորդ պաշտոնավարման առաջին իսկ օրը, հանդիսանում է վարչակազմի լայնածավալ ներգաղթի ճնշման ամենակարևոր մասը։ Վարչակազմը բախվում է բազմաթիվ դատական բողոքների եւ Գերագույն դատարանը վերջին ամիսներին մի քանի անգամ նաեւ հակասական որոշումներ է կայացրել արտակարգ ռեժիմով։ Դատարանը կանգնեցրել էր օտար թշնամիների մասին օրենքի կիրառումը վենեսուելացի ենթադրյալ հանցագործներին առանց դատաքննության արտաքսելու համար, սակայն թույլ էր տվել օրինակ Լոս Անջելեսում մեծածավալ ներգաղթի դեմ գործողությունների վերսկսումը, չնայած ստորին դատարանը դա արգելել էր, նշելով, որ դրանք կատարվում են միայն ռասայի, լեզվի, աշխատանքի կամ գտնվելու վայրի հիմքով։ Թրամփի հրամանով վերաիմաստավորվում է ավելի քան 125 տարվա իրավական ընկալումը, ըստ որի սահմանադրության 14-րդ փոփոխությունը քաղաքացիություն է տալիս Միացյալ Նահանգների տարածքում գտնված եւ ծնված գրեթե բոլոր անձանց, բացառությամբ օտարերկրյա դիվանագետների երեխաներից, օկուպացիոն ուժերի կողմից ծնվածների։ Ստորին բոլոր դատարանները առանց բացառության վճռել են, որ Թրամփի հրամանը խախտում է սահմանադրության 14-րդ փոփոխությունը, որը ընդունվել էր քաղաքացիական պատերազմի ավարտից հետո, հատկապես նախկին ստրուկներին քաղաքացիության իրավունք տալու համար։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմը դատական հայց է ներկայացրել Կալիֆորնիայի դեմ, պնդելով, որ նահանգը խախտում է դաշնային օրենքը, ներպետական ուսման վարձ, կրթաթոշակներ եւ նահանգային ֆինանսավորման աջակցություն տրամադրելով այն ուսանողներին, ովքեր չունեն օրինական կարգավիճակ Միացյալ Նահանգներում։ Դատական հայցը ներկայացվել է Միացյալ Նահանգների Կալիֆորնիայի արևելյան շրջանի դաշնային դատարան։ Պատասխանող կողմում են նահանգը, մի շարք պետական պաշտոնյաներ, ինչպես նաև Կալիֆորնիայի երկու խոշոր համալսարանական համակարգերը՝ University of California եւ California State University-ն։ Թրամփի վարչակազմը վերջին ամիսներին նմանատիպ դատական գործընթացներ է սկսել նաև այլ նահանգների՝ Իլինոյսի, Օքլահոմայի, Մինեսոտայի, Քենտակիի եւ Թեքսասի դեմ։ Նման օրենքներն այժմ գործում են երկրի գրեթե կեսում։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին ուրբաթ օրը հայտարարել է, որ Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի եւ Գերմանիայի առաջնորդների հետ քննարկել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմի առաջարկած Ռուսաստանի դեմ պատերազմի ավարտի նպատակով կազմված 28 կետանոց խաղաղության ծրագիրը։ Նրա խոսքով եվրոպացի առաջնորդները գնահատում են Միացյալ Նահանգների նախագահի եւ նրա թիմի ջանքերը պատերազմը ավարտելու ուղղությամբ։ Մեկ այլ տեսանյութում, որը նույնպես հայտնվել է սոցիալական ցանցերում, Զելենսկին ասել է. Ուկրաինան կարող է կանգնել շատ ծանր ընտրության առջև կամ արժանապատվության կորուստ կամ առանցքային դաշնակից կորցնելու ռիսկ։
կամ այդ դժվար 28 կետերը, կամ չափազանց ծանր ձմեռ։ Ուկրաինացի բարձրաստիճան պաշտոնյաները նաև հայտնել են, որ Զելենսկին նույն թեմայով զրուցել է ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի հետ։ Թրամփը ցանկանում է Զելենսկիից պատասխան ստանալ այս 28 կետերի վերաբերյալ մինչև հաջորդ հինգշաբթի գոհաբանության օրը, սակայն հնարավոր է նաև երկարաձգում, ինչպես Թրամփն է նշել։ Թրամփի վարչակազմի առաջարկը ըստ աղբյուրների ներառում է շատ ցավոտ կետեր Ուկրաինայի համար։ Ուկրաինան պետք է հրաժարվի իր արևելյան տարածքների զգալի մասից, սահմանափակի բանակի չափը եւ երբեք չմիանա ՆԱՏՕ-ին։ Պուտինն էլ ասել է, որ ստացել են ծրագրի տեքստը ԱՄՆ-ի պաշտոնական կապուղիներով եւ որ այն կարող է հիմք դառնալ վերջնական խաղաղ համաձայնության համար։ Ներկայացնում եմ Զելենսկիի ուղերձը ամբողջությամբ։ Зараз один з найважчих моментів. Սա մեր պատմության ամենադժվար պահերից մեկն է։ Այժմ ճնշումը Ուկրաինայի վրա ամենածանրերից է։ Ուկրաինան կարող է կանգնել շատ բարդ ընտրության առաջ, կամ արժանապատվության կորուստ, կամ ռիսկ կորցնելու գլխավոր դաշնակցին, կամ չափազանց բարդ 28 կետերը, կամ էլ ամենածանր ձմեռը եւ հետագա վտանգները։ Պետք է հաշվի առնել ազգային ուկրաինական շահը։ Մենք բարձրաձայն հայտարարություններ չենք անում։ Մենք հանգիստ աշխատելու ենք Ամերիկայի եւ բոլոր գործընկերների հետ։ Մեր գլխավոր գործընկերոջը լինելու է կառուցողական լուծումների որոնում։ Ես պետք է ներկայացնեմ փաստարկները, համոզեմ, առաջարկեմ այլընտրանքներ, բայց մի բան հստակ է, մենք հանուն որևէ մեկի չենք թողնի, որ թշնամին ասի, իբր Ուկրաինան չի ուզում խաղաղություն, որ Ուկրաինան խափանում է գործընթացը, որ Ուկրաինան պատրաստ չէ դիվանագիտությանը, բայց եւ Եվրոպան եւ ամբողջ աշխարհը պետք է հասկանան մեկ այլ ճշմարտություն։ Ուկրաինացիները նախ եւ առաջ մարդիկ են։ Մենք արդեն գրեթե 4 տարի լիամասշտաբ ներխուժման պայմաններում զսպում ենք աշխարհի ամենամեծ բանակներից մեկին։ Մենք պահում ենք մի քանի հազար կիլոմետրանոց ճակատի գիծը։ Մեր ժողովուրդը ամեն գիշեր դիմագրավում է գնդակոծումներ, հրթիռային հարվածներ, բալիստիկ հարձակումներ, շահեդ դրոններ։ Մեր մարդիկ ամեն օր կորցնում են իրենց հարազատներից մեկին։ Մեր մարդիկ շատ են ուզում, որ պատերազմը ավարտվի։ Մենք իհարկե պողպատե մարդիկ ենք, բայց ցանկացած նույնիսկ ամենամուր մետաղը կարող է չդիմանալ։ Եվ հիմա միասնությունը մեզ պետք է ինչպես երբեք, որպեսզի մեր տանը լինի արժանապատիվ խաղաղություն։ Ես դիմում եմ բոլոր ուկրաինացիներին, մեր ժողովրդին, քաղաքացիներին, քաղաքական գործիչներին, բոլորը պետք է հավաքվեն, սթափվեն, դադարեցնեն կռիվները, դադարեցնեն քաղաքական խաղերը։ Պետությունը պետք է աշխատի։ Պատերազմող երկրի խորհրդարանը պետք է աշխատի միասնական։ Պատերազմող երկրի կառավարությունը պետք է աշխատի արդյունավետ։ Եվ մենք բոլորս միասին չպետք է մոռանանք, չպետք է շփոթենք, թե ով է այսօր Ուկրաինայի իրական թշնամին։ Ես չեմ դավաճանել Ուկրաինային այն ժամանակ։ Ես հստակ զգացել եմ իմ թիկունքում ձեր յուրաքանչյուր աջակցությունը, յուրաքանչյուր ուկրաինացու, յուրաքանչյուր զինվորի, կամավորի, բժշկի, դիվանագետի, լրագրողի, ամբողջ մեր ազգի։ Մենք չենք դավաճանել Ուկրաինային այն ժամանակ։ Մենք դա չենք անի հիմա։ Ես հստակ գիտեմ, այս իսկապես ամենադժվար պահերից մեկում ես միայնակ չեմ։ Հաջորդ շաբաթը լինելու է շատ բարդ իրադարձություններով լի։ Դուք հասուն, խելացի, գիտակից ժողովուրդ եք, եւ դա բազմիցս ապացուցել եք։ Դուք հասկանում եք, որ այս ընթացքում լինելու է մեծ ճնշում, քաղաքական, տեղեկատվական եւ այլ, որպեսզի մեզ թուլացնեն, մեզ բաժանեն։ Թշնամին չի քնում եւ կանեն ամեն ինչ, որպեսզի մեզ մոտ ոչինչ չստացվի։ Նախքան հաջորդիվ լուրերին ասնելը, մեր շնորհակալական խոսքն ենք ուղղում շատ կարևոր աջակցության համար։ Համագործակցության համար շնորհակալ ենք Cosmo Palace Restaurant and Banquet Hall-ին, Կոզանյան Meat and Liquor Market-ին եւ Keris Moms Bakery-ին։ Շարունակենք եւ նախագահի թեմայով էլ մնանք։ Նախագահ Դոնալդ Թրամփը եւ Նյու Յորքի ընտրված քաղաքապետ Զորան Մամդանին Սպիտակ տանը անցկացրած առաջին հանդիպումից հետո հանդես են եկել անսպասելի հաշտեցման տոնով, ասելով, որ պատրաստ են համագործակցել Նյու Յորքի խնդիրները լուծելու համար։ Այս ամենը ամիսներ տևած փոխադարձ քննադատություններից հետո, Օվալաձև սրահում տեղի ունեցած զրույցից հետո, կողմերը հայտարարել են, որ քննարկումները արդյունավետ եւ կառուցողական էին։ Որքան լավ նա աշխատի, այնքան երջանիկ կլինեմ ես, ասել է նախագահ Թրամփը։ Իսկ Մամդանի նշել է, որ շատ է սպասում Նյու Յորքում մատչելիության օրակարգը կյանքի կոչելուն նախագահի հետ համագործակցությամբ։ Թրամփը նույնիսկ նշել է, որ նրա գաղափարներից մի քանիսը շատ նման են իր գաղափարներին եւ որ ինքը ավելի շատ ընդհանուր բաներ է գտել, քան սպասում էր։ Երկուսի միջև ամիսներ շարունակ տևած հարաբերությունները լարված էին։ Թրամփը քարոզարշավի ընթացքում բացահայտորեն ընդդիմացել էր Մամդանին, նույնիսկ սպառնալով նրան ձերբակալել ու անգամ արտաքսել։ Նախագահը նրան բազմիցս կոչել էր կոմունիստ, սակայն այսօր նրանք հրաժարվել են անցյալի կոշտ արտահայտություններից։ Գիտեմ, որ գաղափարական տարբերություններ կան, բայց մեզ միավորելու է եւ միավորում է Նյու Յորքը մատչելի դարձնելու նպատակը, ասել է Մամդանին։
Միացյալ Նահանգների կառավարությունը ներկայացրել է մեծ փոփոխություններ, որոնք նախատեսում է կիրառել ավտովթարային կանացի մանեկենը ավելի իրատեսական դարձնելու համար։ Այն կարող է փոխարինել այն մոդելին, որն օգտագործվում է արդեն տասնամյակներ եւ հիմնականում ստեղծված է տղամարդու մարմնի կառուցվածքի հիման վրա, չնայած այն փաստին, որ կանայք ավելի շատ բարձր ռիսկի են ենթարկվում ավտովթարներում։ Տրանսպորտի նախարար Շոն Դաֆին հայտնել է, որ նախարարությունը քննարկում է նոր մանեկենի օգտագործումը թեստերի համակարգում վերջնական կանոնակարգի ընդունումից հետո։ Ավտովթարային ստանդարտ մանեկենը, որը օգտագործվում է 1978 թվականից, ստեղծվել է 175 սանտիմետր բարձրության եւ 78 կիլոգրամ քաշ ունեցող տղամարդու հիման վրա։ Կանացի տարբերակը պարզապես փոքր չափս ուներ, այն հիմնականում տեղադրվում էր ուղևորի կամ հետի նստատեղում, բայց գրեթե երբեք վարորդի, մինչդեռ Միացյալ Նահանգներում վարորդների մեծ մասը ըստ վիճակագրության կանայք են։ Որոշ ավտոարտադրողներ պնդում են, որ նոր մանեկենը կարող է գերագնահատել վնասվածքների ռիսկերը եւ նվազեցնել անվտանգության համակարգերի արդեն իսկ գնահատված արդյունավետությունը։ Նախագահ Դոնալդ Թրամփը հանել է բրազիլիական սննդամթերքների վրա սահմանված 40% մաքսատուրքերը։ Դրանք ներառում էին տուժեր, տավարի մսի, սուրճի, մրգերի վրա, որոնք սահմանվել էին հուլիսին Բրազիլիայի նախկին նախագահ եւ Թրամփի դաշնակից Բոլսոնարոյի դեմ հարուցված քրեական գործի պատճառով։ Այս որոշումը կազդի Բրազիլիայից ԱՄՆ ներկրվող ապրանքների վրա նոյեմբերի 13-ից։ Դրան կարող է հետևել նաև արդեն իսկ գանձված մաքսատուրքերի վերադարձ, որոնք վերցվել էին մինչև այս փոփոխությունը, նշվում է Սպիտակ տան հայտարարության մեջ։ Այս քայլը հաջորդում է վարչակազմի նախորդ ուրբաթօրվա որոշմանը վերացնելու միջարկ այլ երկրների գյուղատնտեսական ապրանքների վրա դրված մաքսատուրքերը։ Սպիտակ տան այս շրջադարձը պայմանավորված է այն հանգամանքով, որ մաքսատուրքերը բարձրացրել էին սննդամթերքի գները հենց Միացյալ Նահանգներում, ինչը դարձել էր Թրամփի վարկանիշի անկման կարևոր գործոն։ Վերջին շրջանում Բրազիլիան դարձել է ԱՄՆ-ի տավարի մսի կարևոր մատակարարներից մեկը, իսկ սուրճի ծավալով ապահովում է մոտ 1/3-ը, որը սպառում են ամերիկացիները։ Միացյալ Նահանգներում աշխարհի ամենախոշոր սուրճ սպառող երկրում մանրածախ սուրճի գները այս տարի աճել էին մինչև 40%, մաքսատուրքերի եւ շուկայական այլ գործոնների պատճառով իհարկե։ Հրապարակված գործադիր հրահանգում հիշատակված չէ այն գործողությունների մասին, որոնք կապված են Բոլսոնարոյի դեմ հետաքննություն անցկացրած բրազիլացի պաշտոնյաների նկատմամբ սահմանված պատժամիջոցների հետ։ Բոլսոնարոն դատապարտվել էր փորձելով հեղաշրջման միջոցով մնալ իշխանության 2022-ի ընտրություններում պարտվելուց հետո։ Բրազիլիայի նախագահ Լուիս Ինասիո Լուլա դա Սիլվան ողջունել է մաքսատուրքերի վերացումը։ Միացյալ Նահանգները քննարկում է մի շարք քայլեր, ներառյալ պատժամիջոցներ եւ Պենտագոնի հնարավոր ներգրավում ահաբեկչության դեմ պայքարում, որպեսզի ստիպի Նիգերիայի կառավարությանը ավելի արդյունավետ պաշտպանել քրիստոնյա համայնքներն ու կրոնական ազատությունները։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ պետդեպարտամենտի մի բարձրաստիճան պաշտոնյա։ Նիգերիան գտնվում է նախագահ Դոնալդ Թրամփի ուշադրության կենտրոնում։ Այս ամսվա սկզբին նա սպառնացել էր Նիգերիայում քրիստոնյաների դեմ բռնությունների պատճառով ռազմական միջամտություն։ Պետդեպարտամենտի աֆրիկյան հարցերի բյուրոյի ղեկավար Ջոնաթան Պրատը ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ասել է. Թրամփի վարչակազմը մշակում է մի շարք ծրագրեր, որը կխթանի եւ կպարտադրի Նիգերիայի կառավարությանը ավելի հուսալիորեն պաշտպանել քրիստոնյա համայնքները եւ բարելավել կրոնական ազատությունները։ Այս ծրագրում կքննարկվեն պետդեպարտամենտի եւ ԱՄՆ գանձապետարանի հնարավոր պատժամիջոցները, ինչպես նաեւ պատերազմի վարչության, նույն ինքը Պենտագոնի ներգրավումը հակաահաբեկչական գործողություններում եւ այլ միջոցառումներում կրոնական համայնքները պաշտպանելու նպատակով։ Հոկտեմբերին Թրամփը կրկին ներառեց Նիգերիան հատուկ մտահոգություն առաջացնող երկրների ցուցակում CPC լիստում։ Այս ցուցակում ընդգրկվում են այն երկրները, որոնք Միացյալ Նահանգների գնահատմամբ խախտում են կրոնական ազատությունների իրավունքը։ Նա հայտարարել էր, որ հանձնարարել է պաշտպանության նախարարությանը պատրաստվել արագ ռազմական գործողությունների Նիգերիայում, եթե երկիրը չկանգնեցնի քրիստոնյաների սպանությունները։ Թրամփը նաև դադարեցրել էր Միացյալ Նահանգների օգնությունն ու ծրագրերը Նիգերիայի համար։ Նիգերիան, որտեղ ապրում են շուրջ 200 էթնիկ խմբեր, որոնք դավանում են քրիստոնեություն, իսլամ եւ տեղական ավանդական հավատալիքներ, հերքում է քրիստոնյաների համակարգված հալածանքների մասին պնդումները, նշելով, որ դա խեղաթյուրված գնահատական է եւ չի արտացոլում բարդ անվտանգության իրավիճակը։ Երկիրը տարիներ շարունակ ենթարկվել է բռնությունների, որոնք հաճախ պայմանավորված են էթնիկ հակասություններով եւ բնական ռեսուրսների պակասով։ Բացի այդ, իսլամիստական ծայրահեղական Բոկո Հարամ խմբավորումը 15 տարուց ավելի ահաբեկում է Նիգերիայի հյուսիս-արևելքը, դառնալով տասնյակ հազարավոր զոհերի պատճառ։ Մարդու իրավունքների փորձագետները նշում են, որ այս գործողությունների ընթացքում ավելի շատ մահմեդականներ են սպանվել, քան քրիստոնյաներ։ Նիգերիայի նախագահ Բոլա Տինուբոն պատվիրակություն էր ուղարկել Վաշինգտոն հանդիպելու Թրամփի վարչակազմի պաշտոնյաների եւ մի շարք ամերիկացի օրենսդիրների հետ լարվածությունը մեղմելու համար։
Միացյալ Նահանգների կողմից ֆինանսավորվող Ազատություն ռադիոկայանի Radio Free Europe-ի լրատվական ծառայությունը Հունգարիայում փակվել է։ Այն դադարել է գործել ուրբաթ կեսգիշերից։ Դոնալդ Թրամփի եւ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանի քաղաքական մտերմության հետևանքներից մեկի արդյունքում։ Լրատվամիջոցը ստեղծվել էր սառը պատերազմի տարիներին, հաղորդումներ հեռարձակելու կոմունիստական երկրների համար։ Այն մինչև այսօր շարունակում էր հասանելի լինել միլիոնավոր լսարանների Արևելյան Եվրոպայում, ներառյալ Ռուսաստանում եւ Ուկրաինայում, ինչպես նաեւ Կենտրոնական Ասիայում եւ Մերձավոր Արևելքում։ Սակայն կազմակերպությունը լուրջ հարված է ստացել Թրամփի վարչակազմի իրականացրած պետական ծախսերի կրճատման քաղաքականության պատճառով։ Այս ամսվա սկզբին Քերի Լեյքը, ԱՄՆ գլոբալ մեդիայի գործակալության ղեկավարը, հայտարարել էր, որ դադարեցնում է ռադիոկայանի հունգարական ծառայության Սաբաթ Եվրոպայի ֆինանսավորումը։ Լեյքը հայտարարել էր, որ Սաբաթ Եվրոպան խաթարել է նախագահ Թրամփի արտաքին քաղաքականությունը, քննադատելով Հունգարիային տրված վարչապետին։ Հունգարիան կոմունիզմից ժողովրդավարության անցում է կատարել 1989 թվականին։ Ազատություն ռադիոկայանի հունգարական ծառայությունը առաջին անգամ փակվել էր 1993-ին, սակայն վերագործարկվել էր 2020-ին մեդիայի բազմազանության անկման պատճառով։ Քննադատները երկար տարիներ մեղադրել են Օրբանին մամուլի նկատմամբ վերահսկողությունը խստացնելու մեջ 2010-ին իշխանության գալուց ի վեր, ինչը նժխտում է։ Ընկերությունը հայտարարություն է տարածել, նշելով, որ թիմը նվիրվածությամբ աշխատել է ապահովելով անկախ լրագրություն Հունգարիայի լսարանի համար։ Այսօրվա համար նախատեսել է այսքանը, ես Հարություն Մինասյանն եմ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Ամենակարևորը՝ առողջ եղեք։